Kapagyozi hekyatı. Կլնի չիլնի իրեք աղբեր։ Երկուսը ջահել սև մազ միջքով, մինը զր սիպտակ մազերով, պարավ ալնում։ Դրանց տունը մի ղարի բղոնախ ա գալիս։ Էդ երկու ջահել աղբեր տինքը նստում են, էդ մեծը վերակենում էս դիհը, էն դիհն ընկնում, էլ սմավ արագցում, հաց հաշինում բերում, էդ ղոնախին պատվում։ Համա այդ խեղճ ղոնախը իրամիսը ուտեր լավ էր, քան այդ հացը։ Ընդուր, որ այդ մենց մարդը իրենց ջահելների աղաքին ղուլուղ էր անում, վերջը չի համբերում, ասում է. «Ախր, այ Աբրահամ Բիձա, դու խի ես վեր կացե մեր աղաքին ղուլուղ անում, արի նստի, այս ջահելներիցը վեկը կենան կանեն»։ Աբրահամը ասում է. «Աղբեր ջան, դու արխեին հացդ կեր, ես դրանց ամենապուճուրն եմ, թե հաց ուտես պրծնես, ես իմ գլխի անցկացածը պատմեմ, տես հլա ջահել չեմ մնացել»։ Հաց, որ ուտում են պրծնում, էդ ղոնաղը կպչում ա դրա յախիցը, թե «դե աղբեր, հլա նաղը լարատենամ, թե խի ես դու ուտեն զր սպիտակե»։ Աբրահամը նաղը լանում, ասում ա. «Աղբեր ջան, ես, մին էլ մեր հարևանը վեկացանք, գնացինք Հնդստան, սաքի աշխատանքի, գնացինք, շատն ու քիչը աստոց գիտա, բեզարած, ջարդված հասանք մի խոր մեշի մեջտեղ, էս դիհ մտի կարինք, էն դիհ մտի կարինք, սաքի մի տեղ գտնենք մեզ ջանավարներից ազատելու համար»։ Մին էլ հնգերս ասեց. «Այտես, էն դիհը հրեմի զաղայա երևում, արի էթանք տենանք»։ Գնացինք, ինչ տենանք, մի թամուզ կոկլիկ սրբած, ղաշանք սարքած մի մենց զաղա, էն դիհն է մի եկա բուխարի շինած գրգրալոն վառումա, եկա քոթկները միջի, որ կրակը տեսանք, աշխարովը մինելանք, թե նա իսանկա էս չոլումը, մեզ էլ հնգեր կլնի»։ Նստեցինք դինջանանք, ու աչքներս էլ ջուր կտրած, մտիկ ենք անում, թե յարաբ ով պտի գա։ Մինելը հը, ինչ տենանք, ոչխարի սուրույի տուտը պրծավ, Եկավ, ոչ տուտ կա, ոչ տակ։ Վերջը, որ քոմմա եկան, մին էլ ինչ տենանք, աղբեր, հրես մի եկքա ջանավարի նման, մի մարդ եկավ, ու եկքա ջաղացի քարը գցեց դռան վրա, եկքա չինար ու ծառ քոքահան արած, ուսին դրած, դա էլ իսանի նման չէր, ճակատի մեջտեղը մի եկքա աչք, որ չեկավ ու մի ձեռով էդ չինարին ջարդեց, լցրեց կրակի վրա, թուք ու մուքներս բերններումս չորացավ, էդ մի աչքանի ջանավարը, որ կրակը չթեժացավ, վեր կալավ, պատրհանիցը մի եկքա սոմի մի դուռում արեց ու կերավ, մեր թուքը մուքը կպավ, մի քիչ դինջացավ, վեկացավ, երկու ճղլանի շիշը վեկալավ, հնգորս ոտներիցը անցկացրեց, բռնեց կրակին խորովեց, մի դրպիկ երավ, թե դուք իսան եք, հասկացեք, թե ես ինչ պտի քաշած լինեմ։ Պարկեց քնեց. «Ես ասսու անումը տվի»՝ վեկացա, դողդողալով էն շիշը դրի կրակի մեջը, լավ տաքացավ։ Մինչև շշի տականալը մի մենց ոչխար մորթեցի, փոստը քաշեցի վրես ու վեկալա շիշը խրտ կոխեցի դրա էն եկքա աչքի մեջ։ «Դա որ չմռնչած գոմշի ղայդա ու կատաղած ես դի, էն դի հնկավ, ես կաննացս տեղը մեռա ահու»։ Հերսիցը, որ տեսավ չի քթնում,
վեկացավ, ջաղացի քարը դռնիցը ետ գցեց ու լոկ տվեց դռան առաջին։ Ոչխարներին միմին ոտների արանքովը թողած անցկացան, ես էլ փոստը վրիս ուսուլով անցկացա, որ ձեռը քսեց, ես փոստը թողի ու փախա։ Դուս եկա, ոնց կփախնես, կաննեցի, միասում փառք տվի, ընկաճամփա։ Գնացի ու հասա մի մեծ քաղաքի։ Քաղաք եմ ասում, որ տները, դուքանները տենայիք, խելքներդ կետար։ Համավոր միջին իսանորդի չկար, ըտեղ մի ամիս, երկու ամիս մնացի։ Ինչ անեմ, ցիստս ճաքում էր մենակ, լեն, լիբոլ, ամեն բան, համավոր հնգեր չունեի։ Մի կիրակի էլ, ըտենց միտ կանելով, գնացի գյոլի ղրաղը մանգալու։ Մին էլ տեսա, հրես մի 10-15 հուրի մալակ աղջկեր քրհրալով, ծիծաղալով, էկան թափեցին ջուրը շպ-շպ լեղցան, էլի գնացի։ Էքսի օրը քշերով վեկացա, էդ գյոլի ղրաղին մի եկքա փոսք հանդեցի, մտա մեջը։ Էդ աղջկերքը, որ էկան լեղանալու, դուս գալու վախտը ձեռս գցեցի, մնի ոտիցը ղայն բռնեցի։ Քոմմա փախան, դա մնաց, էլ չթողի, տարա ամարատներումը փակեցի, ասի, դու իմն ես, որ իմն ես։ Դրա հենա մի քանի տարի ապրեցինք, երկու տղա ունեցանք։ Տղերքս, որ մի 4-5 տարեկան էլան, էդ կնիկս կպավ յախես, թե ախր բա մենք մեղքը չենք, մինչև եպ մեզ փակես, չթողաս մի երեխանցս թաթը բռնած էս ալվան բաղչեքումը մանգամ։ Մարդի, իմ էլ սիրտը մխկտած, թողի դրան, երեխանցը հետը նա գնա մանգալու։ Էդ կնիկնա, երեխանց թևիցը բռնեց, գնաց, շրմփ, ընկավ էդ ծովը։ Բա ես չսիպտկեմ, ով սիպտկի աղբեր ջան։ Համեն թավուր հուրի մալակ կնկանից զրկվեցի, համել անուշ բալեքիցս։ Մի շապատ, երկու շապատ դարդարի, տեսա, որ ոչ կնիկս ա ձեռս ընկնում, ոչ տղերքս։ Էլ գլուխս հավաքեցի, էդ երկրիցը փախա։ Գնացի, շատն ու քիչ նաստոց գիտա։ Հասա մի երկրի, էդ երկիրը շատ դիրս եկավ։ Միտքարի, թե ստեղ բնակվեմ մի վախտ։ Մնացի մի հարուստ մարդի կշտի։ Մի քանի շահի աշխատեցի, մի կնկա վրա պսակվեցի, իմ բախտիցը էդ կնիկը մի տարուց ետը վեր ընկավ մեռավ։ Տրան սովորութեն էլ, դու մի ասի, թե սենց ալնում, թե կնիկը մեռնի, մարդին էլ հետն են տանում թաղում, թե մարդն ա մեռնում, կնկանն են տանում թաղում։ Ինձ էլ, որ կնիկս մեռավ, քաշտվին հետը տարան թաղեցի։ Է, ինչ կլնի իմ հալը, սոված, ծարավ, գեննի տակին։ Մի երկու շապթից ետը, մին էլ տեսա կողքիս փոս են քանդում, աշխարովը մին էլ ա, թենա մի մարդ էլ կգա մոտս։ Համա ձեզանից պահեմ, ասանից ինչ պահեմ, աղոտքի անում, թե մեռնողը մարդը լնի, որ կնիկը սաղը լնի, բա չասես հենց ըտենց էլ էլավ։ Բերին մի ջահել տղա, հետն էլ մի սիրուն, նախշուն հարսը կողքին ղուբուրին պպզացրին, ֆողը վրա տվին։ Է, որ վերջի կարգը կատարեցին, գնացին, ուսուլով գնացի այդ հարսի կուշտը, թե նա ուրախացավ, թե ես։ Ատեղ մի քանի վախտ մնացինք։ Մի օր իրար հենա նստացինք, մին էլ տեսանք մի սև ոց ֆշշալով եկավ, էդ կողքի փոսիցը գետինը ծակեց, դուս եկավ։ Էդ օցի ծակովը, որ լիսը ընկավ, աշխարովը մին էլանք։ Միտքա փոսը մենծացրինք, ու մենք էլ ետևիցը դուս եկանք,
գնացինք դուզ սովի գրաղը, լոտկա չուհենա բարշեցինք, նստեցինք, որ անցկենանք։ Դու մի ասի, այդ լոտկա չու աչքը ընկնումա կնկանս, ուզումա լոտկեն շուրտա։ Ծովի միջիցը մի ձենա գալի, թե դուզ տար, թե չէ քեզ տարպ ու տարախ կանեմ։ Իրեք հետ ուզումա շուրտա, իրեք հետն էլ այդ ձենը լսումա, ահու դուզ տանում, սախսալամատ տեղահասցնում։ Երբ դուս եկանք չորը, գյամչին կպավ յախես, թե փողը դուր։ Մի ասու սիրուն, չունեմ, թող էդ համաշխատեմ, բերեմ։ Գյամչին, թե որը տենցա, կնիկդ կպահեմ կշտիս, մինչև փողը բերես տանես։ Մին էլ են դհիցը տեսա ինչ, երկու սիրուն նախշուն տղա, ծովիցը դուս եկան, ամենքը մի բուրը անգին քար տվեցին, թե առ հայրիկ, գյամչու քրեհը տուր։ Էլ գլխիս խելք կմնա, դրի դրանց գոքս, մի կուշտ պաչեցի, էլի գնացին շփալով ջուրը ընկան։ Դե հմի էսա, աղբեր ջան, էս քան բալբալա քաշողը սև մաս կմնա գլխին։ Ասանից իրեք խնձոր վեր ընկավ, մինը ասողին, մինը անգաջ դնողին, մինն էլ ասիլ տվողին։